Ես ցանկանում եմ նշել, որ այս գրքի կազմման աշխատանքների ականատեսն Խարախուշյան երկու տարի շարունակ, երբ որ այս մեմուարները հավաքագրում էր, պատիվ եմ ունեցել ներկայացնել հավաքներին ու լսելու այդ պատմությունները, շատ ուրախ եմ, որ գոնե դրանք արձանագրվեցին, քանի որ իրականում այդ պատմությունները պետք է ցուցմունքի տեսքով ներկայացվեին, հա, որովհետև երկու տարի առաջ մենք ականատես եղանք ռազմական հանցագործությունների, քաղաքական ինչ-ինչ հանցագործությունների ու առ այսօր ընթացք չկա, ես մեծ հույս ունեմ, որ ի վերջո արդարադատությունը կհաղթի, իսկ ներկա տղաներին ու հատկապես մայրերին ես մեծ այսպես խոնարհումս եմ ցանկանում արտահայտել ու գեցեք դուք ու Հայոց պատմությունը հենց ձեզ նման անհատներն են կերտում, այլ ոչ թե մարդիկ, ովքեր որ արդեն երկու տարի է ապրում են իրենց առօրյայով ու կարծես թե իրենց համար սա անցյալում է, սա մեզ համար անցյալում չէ, ձեր փառքը պատիվը միշտ մեր սրտերում է, անչափ շնորհակալ եմ ձեզ ներկայության։